Այսօր ժամը 14:20-ի սահմանում ավտովթարը տեղի ունեցել Լոռու մարզում 1986 թվականին ծնված Արմեն Բադայանի վարած Volkswagen Magnichi մարտատար ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից եւ բախվել Վանաձորի Շիրակացու խճուղու 38 հասցեի գազալցակայանին։ Մեքենան կիսով չափ հայտնվել է Սպասաստրահի ճաշարանում։ Ավտոմեքենայում ականատեսների պատմելով եղել է միայն վարորդը, ով աշխատակիցների օգնությամբ դուրս է բերվել մեքենայից եւ տեղափոխվել զինվորական հոսպիտալ։ Մեքենայի վարորդը աշխատում է Վանաձորի Էնզոր ամասում։ Տուժողի մոտ ըստ նախնական տվյալների մարմնական վնասվածքներ չեն հայտնաբերվել։ Ավելի ուշ Վանաձորի բժշկական կենտրոնից տեղեկացան, որ վթարի հետևանքով մեկ քաղաքացի, ով վթարի պահին եղել է Սպասաստրահում, մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Առաջին բուժօգնություն ստանալուց հետո վերջինս դուրս է գրվել։ Դեպքի արդիվ նյութեր են նախապատրաստվում ռազմական ոստիկանությունում։ Վթարի հետևանքով կոտրվել է Սպասաստրահի ապակին, սեղանաթոռներ, սառնարան եւ այլն։ Նյութական վնասի չափը ևս ճշտվում է։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։